V. Սարսափեքյատ մեծահասակների համար։ Ռուս գրականության կարկառում ներկայացուցիչ Նիկոլայ Գոգոլի պատմվածքը, որը մարդկային զգացմունքների, սիրո և գայթակղության, լույսի, խավարի, երկրայինի ու վեհի մասին է, կհամալրի Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի խաղացանկը։ Սերգեյ Ֆեդոտովի բեմականացմամբ Նորա Գրիգորյանի ռեժիսուրայով բեմադրության առաջնախաղերը տեղի կունենան նոյեմբերի 26-ին և 27-ին։ Երկար ժամանակափնտրում էի իմ ուզած բեմականացումը Գոգլի, հենց Վհուկի, որովհետև ես սիրում եմ միստիկ տարեր բեմի վրա, ես սիրում եմ հենց այդ, երբ տեխնիկան, ամբողջ թատրոնի տեխնիկան աշխատում է դերասանի հմտությունները ու տաղանդը ավելի վառ ներկայացնելու համար, այդպես ես հանդիպեցի Սերգեյ Ֆեդոտովին, որը գեղարվեստական ղեկավարն է Թատրո Մոստը Ռուսաստանում, և խնդրեցի իր բեմականացումը։ Ներկայացման գլխավոր կերպարներից Խոմ Աբրուտը 3 գիշեր մենակ անցկացնում է մահացած Վհուկ Պանոչկայի դագաղի մոտ։ Խավարի գալուստով չարվոքին կենթանանում է։ Կկարողանա Խոմ անդիմակայել դրան և գոյատևել այդ անհավասար պայքարում։ Շատ հետաքրքիր ասելիք կա, որ ես լիբ он не побоялся, значит, ведьму бы его не забрала. Ստեղծագործության կարևոր դերակատարներից է երաժշտությունը, որը սարսռեցնում է, երբեմն վախեցնում և ստիպում լիարժեք ընկղմվել բեմադրության մեջ, մոռանալով, որ այլ իրականություն ևս գոյություն ունի։ Եթե երաժշտությունը չեղավ այնպիսին, չխաղաց իր դերը, չդարձավ զուգընկեր դերասանին, այդ հեքիաթը չի կայանալ։ Դերասան Մանվել Խաչատրյանն առաջին անգամ չէ կերտում փիլիսոփա Խոմ Աբրուտի դերը, երբ համեմատում է Երևանի տիկնիկային թատրոնի ներկայացումն ու նոր բեմադրությունը, փաստում է, երկուսն էլ յուրահատուկ են, սակայն շատ տարբեր։ Սկզբում ես մի սովորական մարդ էի, որը ունի սովորական մարդուն բնորոշ վախեր, կարիքներ, և հենց այդ վախերն են, որ իրան շարժում, բերում, հասնում են այն տեղը, որտեղ հասնում է իմ կերպարը։ Եվ ես էլ ռեժիսորն էլ փորձել ենք այնպես անենք, որ ի վերջո ինքը հասնի ոչ թե մթությանը, այլ լույսին։ Եվ ֆինալում այդ ամեն ինչը շատ ցայտուն, լույսային և ամեն էֆեկտներով տրված է։ Եվ ես էլ ամբողջ կերպարը կառուցում էի այնպես, որ հա, դուք ճիշտ եք, որ իրա մեջ լույս կա։ Չնայած որ կան մարդկային բոլոր մեղքերը, չարիքները, վախերը։ Վհուկի դերակատար Լիլիա Մուկուչյանը ռուս դասական գրականության մեծ երկրպագու է։ Առանձնահատուկ է համարում Գոգլի, Բուլգակովի, Դոստոևսկու ստեղծագործությունները, որոնք աշխարհին այլ կերպ են նայել։ Նա չի կարողանում բացատրել, թե այդ գրողներին ինչն է հայտնի եղել, ինչ են տեսել, որ կարողացել են ստեղծել այդքան առեղծվածային, տարօրինակ, սարսափելի աշխարհներ։ Խոստովանում է, մինչ օրս վախենում է Վ-ին ընթերցելիս, սակայն մեծ բավականություն է ստանում ու հետաքրքրությամբ է կերտել Վհուկի կերպարը։ Ներկայացման մեջ դերասանուհին փոխում է ձայնը, որը երբեմն շշուկի, երբեմն էլ ճիչի է վերածվում։ Նրան հաճախ են ասում, որ կերպարի ձայնը վախեցնող է։ Կարծում է հենց այդպես պետք է լինի, քանի որ մարմնավորում է չարը, որն այլ գույն չունի, չի կարող բարի լինել։ Երբ որ ես թատրոնից դուրս եմ գալիս, ես չեմ մտածում դերի մասին, ես չեմ ուզում մտածել իր մասին, ես չեմ ուզում հավատալ այս մոնոլոգին, որ ես չեմ կարող ասել, թե ես աշխարհի ամենավերույթի մարդն եմ, ամենավերույթի ակտրիսա, нет, я не могу этого сказать, да, и у меня կան սամնենի, վերլուծություններ և այլն, բայց ես ամեն դեպքում այդ հավատը, հավատը կան պայման լույսի ինչը, իմ որ մարդը տեղը նեղ է լինում, ասում են ցանկացած աթեիստ հավատքի է գալիս, ինքնաթիռի առաջին ցնցման ժամանակ։ Ես այդ մարդկանցից եմ և ես չեմ ուզում մտածել այս մոնոլոգի, այս մենախոսության մասին, երբ որ իմ կերպարը սարսափելի ձայնով, սարսափելի էներգետիկայով կանչում է սատանային։ Ես, եթե ես հանկարծ մի պահ կանգ առնեմ և սկսեմ հավատալ այդ ամենին, я не знаю, что со мной произойдёт потом. Պիեսում միահյուսվում են հումորը, սարսափը, հեղինակի մտորումները կյանքի և կյանքում մարդու տեղի մասին, հաղթում է չարը, թե բարին, յուրաքանչյուր թատերասեր ինքը կորոշի։ Անժելա Համբարձումյան, Հովանես Մկրտչյան, Armenpress.